Արևմտյան Հայաստանի Հանրապետության պետական հեռուստակայան գերու հերթական թողարկումն է Փարեվցիզի։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խորհրդի 29-րդ նիստ։ Փակու քաղաղության պայմանագրչի Ուզեր Ալեքսանդր Ցինգեր. Այդ հարցը պետք է առաջնայար տորակարգմունքն է Արցախին, մարդիրամուկներու պաշտպանը վերադարձին իրավունքին մասին։ Անիուշ Շիրակավա մայրաքաղաքներու պաշտպանը տիկնիս Բերդ Խաժակ Սիրեգանյան։ 0 սեպտեմբեր Ֆրանսիայում մեջ կանցկացվի Հայաստանի նվիրված մշակույթի և համերաշխության օրը։ Հայրու դեմ իրականացված ցեղասպանությունը վերապրածնելու դպրոցական հուշեր են։ 17-րդ հարավ թվակրվող Հայլի, Արևմտյան Հայաստան։ 02 սեպտեմբեր կայացավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խորհրդի 29-րդ նիստը։ Նիստը բացվեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ տիկին Լիդիա Մարգոսյանի ողջունի խոսքով։ Տիկին նախագահը խոսեց ամառային համալսարանի նշանակության և կարևորության մասին, ինչպես նաև 0 սեպտեմբեր կայանալիք միջոցառման գործառույթներու մասին։ Տիկին նախագահը և պարոն նախագահը դեկացուցին, որ Արևմտյան Հայաստանի Հանրապետություն և Ֆրանսիայի Հանրապետության որոշակները կտեղադրվեն միջոցառման նախարարողության ատեն։ Նախագահ Արմենակ Աբրամյան հայտնեց, որ միջոցառման 5 հոգի Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն կստանան։ Պարոն նախագահը դեկացուցրո պատրաստ արվեստի մշակույթի և ճարանգության վերաբերյալ խորհուրդ, որը կհաստատվի տիկին նախագահային ստորագրությամբ։ Պարոն նախագահը նաև դեկացուցրո Կոմիտաս վարդապետին անվան շքանշանը պատրաստ է և որը կշնորհվի անոնց, ովքեր աչքի են ընկնել իրենց ստեղծագործական մշակութային գործունեությամբ Արևմտյան Հայաստանի Հանրապետության քորձին մեջ։ Անդրադարձավ, որ շքանշանը հետմահու կբարգեվադրվի Սամվել Կարապետյանին, տիկին նախագահ հատկապակցությամբ հայտնեց իր գոհունակությունը։ Նիստին ավարտի նախագահ Արմենակ Աբրամյան խոսեց Արևմտյան Հայաստանի Հանրապետության 3 արժեքավոր զինվորական փողոցն ու Պարիվ Կոմիտաս վարդապետ շքանշաններուն մասին։ Իսրայելի մեջ Արևելյան Եվրոպայի և Անկախպետություններու Համագործակցության ինստիտուտի տնօրեն Ալեքսանդր Ցինգեր Ալֆա Նյուզին տված հարցազրույցի մեջ արձանականքած է Բաքվի նախագահ Իլհամ Ալիևին հայտարարությանը, որ Արևելյան Հայաստանը շահագրգռված չէ խաղաղության համաձայնագիրին կնքմամբ։ Ցինգերն նշած է, որ զարմանալի է Երփակուն կարձականքի Հայաստանի կողմը զենքին քննմանը, բայց որևէ արձագանք չի լար և փակու միլիարդավոր դոլարները գծախսե սպառազինության վրա և պատերազմ կսկսե։ Անընդգծած է, որ Հայաստանի սահմանադրությունը չի փոխվեր փակվին ցանկությամբ, իսկին խումբը Ցինգերի կգործեր անգայուն և իրավական արդյունքներ չէր դար, բայց Արցախին բնակիչներու հարցը դեռ կմնա չլուծված։ Հոսպիտալի շարունակությունը կնակարդարվեցնի միաթիվին գայքը։ Քեղամ Ստեփանյան կվստահեցին է, որ Արցախ վերադառնալ անհնար է առանց իրավունքին ինքնորոշման ճանաչման։ Արցախ վերադառնալու իրավունքին հարցը պետք է որպես առաջնահերթություն մտնի քննարկումներու օրակարգ։ Արցախին անկախության օրը լրակողներու է զրույցը հաս հայտարարություններից Արցախին մարդիրավունքներու պաշտպան Քեղամ Ստեփանյան. «Ես չեմ թաթարելու խոսքը վերադարձին իրավունքին մասին և չեմ թաթարելու վերադարձին իրավունքը փոխակապակցել ինքնորոշումին իրավունքին հետ»։ Վստահ եմ, առանց իրավունքին ինքնորոշումին ճանաչման վերադարձն ուղղակի անհնար է։ Հակառակ պարագային 5-6 օրվա մեջ դատարկված Արցախ չէին կունենա։ Հասատեն, որպես առաջնահերթություն կհերճագեն գազթեման օրակարգ մտցինիլը, հետագայնալ սեղանի շուրջը քննարկենք բոլորեն տարբերակներն ու հնարավորությունները, որոնք կրնան ժամանակի ընթացքը հայտ գալ»։ Սավ Ստեփանյան։ Պատմական նյութերու ուսումնասիրող Խաժակ Սիրեգանյան դիմադեդի նյութերի վրա տեսանյութը հրապարակած ու կրած սահմանին ծվարած բերդը։ Անինուշ Շիրակավա մայրաքաղաքներու պաշտպանը տիկնի սպերտ։ Երբեմնի հզոր բերդը կգտնվեր մեծ հայքի այրարատ աշխարհին Շիրակավարի մեջ, գոյություն է ունեցել թերևս հնագույն ժամանակներին և Հակրատունյաց թագավորության հաստատում է ետք 9-րդ դարում։ Ենթարկված է լուրջ վերանշինման Շիրակավան քաղաքի և հետագային Անիի պաշտպանության ապահովելուն համար։ Բերդներ 8000 աշտարակ բերդը կարևոր նշանակություն է ունեցել դաշնային մեջ ծավալելով որպես պաշտպանական ամրոց և քաղաքական կենտրոն, պայթեցված է 1960-ական թվականներուն և ներկայիս կգտնվի գիսավեր վիճակին մեջ։ Պարսկերևի Շիրակին մարզի իրազգավորս գյուղեն, չնայած իր ներկայիս վիճակին, տիկնիս բերդը կշարունակի մնալ հայ ժողովրդին պատմական ժառանգության կարևոր խորհրդանիշներեն մեկը։ Գրագի 0 սեպտեմբեր Մուլեֆիդի Լեբլեյս Ռաբինսոն զբոսայգինսկ կվերածվի իսկական պատուհանի դեպի Հայաստան, որտեղ այցելուները հնարավորություն կունենան լիարժեք ծանոթանալու հայկական ավանդույթներուն և մշակույթին։ Կապին հանձնաժողովի կազմակերպած այսօրը կխոստան անմոռանալի փորձառություններ լիփացայդումներով և ընկերասիրությամբ հիանալի գերակուրներով, հուշանվերներով և մշակութային քանձերով։ Այցելուները կգայուղանան համդեսիլ հայ խոհարարներու պատրաստած ավանդական ուտեստներ։ Յուրաքանչյուր տաղավակ առաջարկի հայկական հագուստներ, արհեստագործականներ և տեղական արտադրանքներ։ Հատուկ ուշադրության կարժանանա հեռուստադեսային ռեժիսոր Ժան-Պիեր Ֆլյուրինի տեղավարը, որտեղ կներկայացներ «Իմ հայ մայրս գիրքը»։ Այսօր նաև հնարավորություն կնձեռնա հանդիպելու Ֆրանսիայի
համայնքի ինձաբենի գազշուշներուն հետ մշակութային բացահայտումներու հաճույքին զատ միջոցառումը կունենա կարևոր մարդասիրական նշանակություն։ Հավաքված միջոցները կուղղվեն Արցախյան փախստական ընտանիքներու եւ երեխաներու բժշկական սոցիալական աջակցության համար։ Մասնակցելով աս միջոցառման այցելուները կնպաստեն կարևոր մարդասիրական գործիմը, որը անմիջականորեն կապված է հայ համայնքի ներկայիս մարդահրավերներուն հետ։ Հայերը ունեն իրենց դպրոցը լուսավոր բադուհաներով եւ երկու ընդարձակ սենյակներով դպրոց կհաճախեին 6 տարեկանները Սարգիս Ալեմյան Խարբերտի Փերթա գյուղեն, որ ծնած է 1903 թվականին 10 տարեկանը Թուրյանին Տրտունջ արտասանացի եկեղեցին Փեմեն։ Քառնիկ Փանյան ծնած է 1910 թվական Կյուրիի մեջ, միայն 1 տարի դպրոց կացած ուր տղա աշակերտներ են եւ տղա ուսուցիչներ։ Դպրոցի մեջ ծես չգար երեխաները գերքային եւ կպարային ու մարզան կնեին։ Միսակ Հրալյան ծնած է 1901 թվական Թիլիի մեջ, կպատմե, որ երեխաները մասնակցած են դպրոցին կառուցման եւ փարի ուսուցիչին օգնությամբ սովորած այբոբենը։ Հակոբոլի Բիկյան ծնած է 1902 թվական Խարբերտի մեջ, գիշեր թե ինչպես մայրուսեն գգախեր գրենական պիտուկն ու պարունակը փոքրիկ տոպրակ։ Դպրոցի սրային առաստաղին ձեռնակները փույն գշին էին։ Համլետ Հովսեփյանով հայկագրական արվեստներու բացառիկ նմուշներու նվիրված կոլեկցիոները դիմադեդի ներջին վրա կիսված է պատմական կարևորություն ունեցող լուսանկարներով ներկայացնելով 19-րդ հարյուր թվագրվող հայերու բացառիկ նմուշը։ Այս այլին ոչ միայն գեղարվեստական արժեք ունի, այլ նաև կարտացոլ արևմտյան Հայաստանի մշակութային ժառանգության շունչը, հայելին կվկայի հայ վարպետներու բարձր որակի արվեստին մասին, որոնք գրցած են համադիրք գործնական եւ գեղարվեստական արժեքները։ Ստեղծելով իսկական արվեստի գործեր, Հովսեփյան կոչկնե մշակութի սիրահարներուն եւ պատմության գիտակներուն ավելի մեծ ուշադրություն դարձնել հայկական կիրառական արվեստի այսպիսի բացառիկ նմուշներուն։ Գնահատելով ատոնց արժեքը ոչ միայն որպես գեղարվեստական գործել, այլ նաեւ որպես հայ ժողովրդի պատմության կենթանի վկայություններ։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյապ։